Szalajan karne, 22 hamar. Köszönöm. Գյումրու թիվուտ դպրոցի աշակերտներն ընտրական գործընթաց են բեմադրում։ Հանձնաժողովի նախագահը տեղում է, հանձնաժողովականները նույնպես։ Նրա տեղամասի դռները հանձնաժողովի նախագահի տեղեկացմամբ բացվել առավոտյան ժամը 11-ին։ Ինչպես հանձնաժողովականների, այնպես էլ ներկա դիտորդների վստահեցմամբ խախտումներ չեն արձանագրվել։ Ընդրատամասկի դուրը բացվել է ժամը 11-ին, մինչև այս ժամը և ոչ մի խախտում չի ազնագրվել։ Ժամը 10:30-ից այստեղ եմ, նախապատրաստական աշխատանքներին էլ եմ մասնակցել, 11-ին ընտրությունները սկսվել է, այժմ արդեն ժամը 12:30 է լինում, ընտրություններն անցել են արդարությամբ, այսինքն ավելի երեխաների մոտ ավելի արդար, ավելի թափանցիկ, քան որոշ տեղերում, և ոչ մի խախտումներ չի արձանագրվել։ Թիվուտ դպրոցում նման պայմանական ընտրությունների անցկացումն արդեն ավանդույթ է դարձել։ Տնօրենությունը համոզված է, ակտիվ քաղաքացիական հասարակություն ունենալու համար անհրաժեշտ է երեխաներին կրթել դպրոցից։ Կազմակերպված ընտրություններն անցկացվում են պայմանական ձևաչափով, բայց նույն կարգով։ Կուսակցությունների փոխարեն ընդրել ենք շատ կարևոր զգացումներ՝ սեր, պատասխանատվություն, գիտելիք, բարդաճանաչություն, և բոլորը միասին ընդունել ենք, որպես դա մարդկային երջանկություն, երեխաների երջանկություն։ Երեխաները իրենք են ընտրել այն 12 կարևոր արժե համակարգը, որի համար արժե պայքարել։ Դպրոցներում այս միջոցառումը շատ եմ կարևորում, որպեսզի երեխաները մանուկ հասակից արդեն հասկանան ինչ բան է քաղաքացիական հասարակություն ձևավորելու հիմունքները, և երեխաները իրենց հենց գործունեությամբ իրենք կիրառության մեջ տեսնեն այդ ամենը։ Իհարկե երեխաների մեծ խանդավառությունը նմանատիպ միջոցառումներին բերում է մեզ ապագայում ունենալ ավելի ակտիվ քաղաքացիական հասարակություն։ Մանուկների երջանկություն 2017 թվականի ընտրությունները թիվ 8 դպրոցում ավարտվեց ուղիղ ժամը 13-ին։ Օրենքի սահմաններում փակվեցին նրա տեղամասի դռները և կատարվեց հաշվարկը։ Ժամը 1-ին մենք վերջացրել ենք մեր ընտրությունները, հիմա պատրաստվում ենք արգղը, որ հաշվենք մեր ընտրությունների հաշվումները։ Դպրոցի փոխտնօրենի գնահատմամբ մեծերը շատ բան ունեն սովորելու երեխաներից։ Մենք սա կազմակերպել ենք որպես 10 մեծերի համար։ Առաջիկա ընտրություններին ուզում ենք սովորեցնել մեծերին, մեծերը միշտ սովորեցնում են երեխաներին, բայց բոլորովին չեն որոշում երեխաներին ճակատագիրը, այսօր երեխաները իրենք են որոշում իրենց ճակատագիրը, դրա համար ընտրությունները գնահատում եմ շատ անգամ ավելի կարևոր։ Գյումրու թիվուտ դպրոցում համաձայն նրա ցուցակի ընտրական իրավունք ունեցողների թիվը 26-ն էր, ընտրությանը մասնակցեց 16-ը։ Լուսնե Պողոսյան, Արման Գասպարյան, Օրագիծ։